Պարոն Սահակյան, երբ այնց եք այստեղ, երբ այնց եք միացել այս պայքարին։ Այս պայքարին շուտ վանց եմ միացել, այստեղ այսուր վանց եմ առավոտ վանց։ Ինչ եք կարծում, ինչ որ բան կհաջողվի։ Անկեղծ ասեմ, որ հաջողվել ես Երևանում հաջողվել էլ, այստեղ չէ, այստեղ լավ ժողովուրդը գիտակցել է, թե ինչ վտանգներ են, ինչ պարնալիքներ են, ինչի մասին մենք վաղուց ենք խոսում, ոչ միայն մենք, շատերը վաղուց ենք խոսում, բայց որ ժողովուրդը գիտակցել է, այդ մի քայլ առաջ է, և եթե Երևանում էլ, եթե ամբողջ հանրապետությունում նույն զգացողությունը ու նույն վտանգների ու սպառնալիքների նույն գիտակցումը լինի, այո, իհարկե, չկա որևէ ուժ, որ կարա դիմադրի ժողովրդի կամքին, չկա, չի լինի այդպես բան։ Նշում եք, որ Երևանում պետք է ամեն բան նաև լինի, այդ թվում Երևանում, սակայն Երևանում փոքր-փոքր խմբերով են պայքարում, սակայն բոլորը նույն պահանջով, ինչ եք կարծում, հնարավոր է այդպես։ Ստեղ են փոքր խմբերով պայքարում, գիտեք ոնց է, ուղղակի ստեղ տարբերությունը մյուսների համատեն է, որ այ եթե մի քիչ ենկոմ գնանք, մի կիլոմետր ենկոմ, իրանց գերեզմանները գալիս են սահմանի բերան են ընկնում, հետ է որ ստիպել է համախմբել այդ սպառնալիքի վտանգի գիտակցումը, հիմա եթե Երևանում տեսնեմ, որ Չարբախով անցնելու սահմանը, այնտեղ էլ գուցե այդ փոքր խմբերը միավորվեն, էլի, միավորվեն ընդհանուր սպառնալիքին դիմակայելով, ընդհանուր սպառնալիք ասելով ես նկատի ունեմ և Ադրբեջանի ռազմատենչ քաղաքականությունը գրավելով գալու այդ մոտեցումը, և Հայաստանի Հանրապետության կառավարության, ներկայիս կառավարության չեզոք անողնաշար քաղաքականությունը, և տարածաշրջանային երկրների անտարբերությունը ստեղ ուղի նկատմամբ, ստեղ տեղի ունեցողի նկատմամբ, հենց որ նես չի, որ մենակ Ադրբեջանն է մեր վտանգը, մեր ամենամեծ վտանգը Հայաստանի Հանրապետության կառավարությունն է, այդ գիտակցումը լինի, իհարկե, նույնքան ինչքան ոսկեպառում կա, ինչքան կիրանցում կա, ինչքան բաղանիսում կա, իհարկե, ամեն ինչ շատ հեշտ կստացվի։